Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը եւ առաջին տիկի Մելանիա Թրամփը պլանավորում են հուլիսի 12-ին երկօրյա այցով մեկնել Ֆրանսիա՝ Փարիզում մասնակցելու Բաստիլի գրավման օրվա տոնակատարություններին։ Բաստիլի գրավման օրը, հիշեցնենք, Ֆրանսիայի գլխավոր ազգային տոներից է։ Նախագահ Թրամփը նաեւ բանակցություններ կունենա ֆրանսիացի պաշտոնակից Էմանյուել Մակրոնի հետ, ակնկալվում է, որ հանդիպման հիմնական թեմաները կլինեն Սիրիայի հակամարտությունը եւ ահաբեկչության դեմ համատեղ պայքարը։ PW կենտրոնի Վերջին հետազոտության համաձայն ֆրանսիացիների միայն 14%-ն է համոզված, որ Թրամփն ի վիճակի է համաշխարհային հարցերում ճիշտ գործել։ Բրյուսելն ու Մոսկվան մտադիր են ակտիվացնել երկկողմ շփումները, այս մասին հայտարարել է Եվրամիության միասնական արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով։ Բարձր ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ Բրյուսելում նախորդին տեղի ունեցած բանակցություններից հետո։ Մոգերինի խոսքերով կողմերը պայմանավորվել են բոլոր մակարդակներում ակտիվացնել մտքերի փոխանակում արտաքին քաղաքական կարևոր թեմաներով։ Եվրամիության բարձր ներկայացուցիչը մատնանշել է Սիրիայի թեման, Հյուսիսային Կորեա հարցը, իրավիճակը Լիբիայում եւ Մերձավոր Արևելքում։ Եվրոպական դիվանագիտության ղեկավարն ընդգծել է երկխոսության կարևորությունը, չնայած որոշ հարցերի շուրջ առկա տարաձայնություններին։ Լավրովը հայտարարել է, թե իր տպավորությամբ իրավիճակը հետ է բարելավվում է։ Հիշեցնենք, Բրյուսելի եւ Մոսկվայի հարաբերությունները կտրուկ սրվեցին Ռուսաստանի կողմից Ղրիմի բռնակցման ֆոնին։ Եվրամիությունը 2014 թվականից պատժամիջոցներ է սահմանել Ռուսաստանի նկատմամբ, որոնք վերջերս երկարաձգվեցին եւս կես տարով։ Սաուդյան Արաբիան, Բահրեյնը, Արաբական Միացյալ Էմիրությունները եւ Եգիպտոսը ուժի մեջ են թողնում Կատարի դեմ սահմանած պատժամիջոցները։ Սահմանափակումները կթուլացվեն միայն այն դեպքում, եթե Կատարը լուրջ պայքար սկսի ահաբեկչության դեմ, հայտարարել են այդ պետությունները։ Կատարի նկատմամբ դիվանագիտական ու տնտեսական պատժամիջոցներ սահմանվեցին մոտ մեկ ամիս առաջ ահաբեկչական խմբավորումներին սատարելու եւ Շիա Իրանի հետ սերտ կապեր ունենալու մեղադրանքով։ Պաշտոնական Դոհան հերքում է մեղադրանքները, ինչպես նաեւ հրաժարվում կատարել արաբական երկրների ներկայացրած 13 պահանջները։ Երեք աշխատանքային այցով Դոհայում գտնվող Միացյալ Նահանգների պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը եւ Կատարի արտգործնախարարը ահաբեկչության դեմ համատեղ պայքարի մասին համաձայնագիր են ստորագրել։ Կողմերը մտադիր են ավելի մեծ ջանքեր գործադրել ահաբեկչական խմբավորումներին ֆինանսական աջակցությանը վերջդնելու ուղղությամբ։ Միջդար արաբական երկրների քարիակը այդ պայմանավորվածությունը բավարար չի համարում եւ Վաշինգտոնին կոչ է անում չվստահել կատարական գերատեսչությունների խոստումներին։ Այսօր նախատեսված է Թիլերսոնի հանդիպումը արաբական 4 երկրների արտգործնախարարների հետ, որի ժամանակ կքննարկվի ընթացիկ լարվածությունը։ Բաքվի ցաներ հանցագործությունների դատարանում այսօր տեղի է ունեցել ադրբեջանական բանտում պահվող բլոգեր Ալեքսանդր Լապշինի գործով դատավարությունը, ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, մեղադրող կողմը դատարանին խնդրել է ժամանակ տրամադրել մեղադրական ճարի պատրաստման համար։ Ռուսաստանի, Իսրայելի և Ուկրաինայի քաղաքացիություն ունեցող Ալեքսանդր Լապշինը ձերբակալվել է անցյալ տարվա դեկտեմբերին Մինսկում ադրբեջանական իշխանությունների պահանջով շուրջ մեկ ամիս անց, բելարուսական իշխանությունները բավարարելով ադրբեջանի պահանջը բլոգերի արտահանձնել են Բաքվին։ 40-ամյա բլոգերը մեղադրվում է ադրբեջանի պետական սահմանը անօրինական հատելու, երկրի տարածքային ամբողջականության օրենսդրությունը խախտելու, առանց պաշտոնական Բաքվի թույլտվության Լեռնային Ղարաբաղ այցելելու մեջ։ Լապշինը մի քանի անգամ այցելել է Լեռնային Ղարաբաղ և կոչ արել ճանաչել Ղարաբաղի անկախությունը, եթե Բաքվի դատարանը Լապշինին մեղավոր ճանաչի, նրան Ադրբեջանում մինչև 8 տարվա ազատազրկում է սպառնում։